սոցադերման հովանավորն է նարսան ընկերությունն իր բազմազան տեսականյով նարսան voraki amur հենարան բարի երեկո այսօր փետրվարի 20-ն է այսօր մարտահարshot ազատության հրաապարակը հետենտրական զարգացումներ հանrahavak որ հավանաբար կշարունակվի եւ մեկ անգամ եմ ասեմ այսօր փետրվարի 20-ն եւ հիշեմ 25 տարի առաջ այս օրը երբ նույնպես ազատության հրահարական մարտահարա էր դարձյալ հանrahavak սա այն պատմական օրն էր երբ լեռնային Ղարաբաղի հանրապետությունում այն ժամանակ ինքնավար մարզում տեղի ունեցավ ինքնավար մարզի մարսխորթին նիստը եւ ընդունվեց պատմական որոշումը դիմել կենտրոնական իշխանություններին Ղարաբաղը ադրբեջանի կազմից դուրս բերելու եւ հայաստանին միացնելու խնդրանքով պահանջով Սա երկրի հասարակիցն է ես այսօր զրուցելու եմ Ղարաբաղ կոմիտեի անդամ հասարակական քաղաքական գործիչ Աշոտ Մանուչարյանի հետ բարի երեկո։ Բարի երեկո։ Որպես Ղարաբաղ կոմիտեի անդամ այսօր շնորհավորանք ստացե՞լ եք։ Ինչ։ Որպես Ղարաբաղ կոմիտեի անդամ այսօր ստացե՞լ եք շնորհավորանք։ Ահա շնորհավորանքներ։ Ղարաբաղ կոմիտեի մի քանի լեշալ անդամներից եւ ինքս շնորհավորել եմ համարջում գավստյանի ընտանիքին եւ ռաֆայել ղազարյանի ընտանիքին այսքանը ընդունեք իմ շնորհակալությունները նաեւ 25 տարի առաջ ազատության հրապարակ, հիմա ազատության հրապարակ, ելի բազմամարտություն հրապարակներ տպավորություն չունեք, որ 25 տարի առաջ հավակվել են ազատության հրապարակում եւ ոչ միքեր հնարավոր չի լինում դուրս գալ այնտեղից կամ ողբերավար դրան ժառանգություն լինի այս հրապարակը հատուկտ եմ այ ժողովրդի համար որովհետև չնայած մենք շարժումը արցախյան ենք անվանում եւ փիրավի, ճիշտ ենք անում որովհետև արցախից սկսեց այդ ամենը սակայն արցախը միացրեց մի շատ ավելի խորքային կարևոր բան մեր ժողովրդի ներսում ընդերքում. մենք վերհիշեցինք այն ամենը ինչ որ գալիս է նareկացուց ինչ որ գալիս է կոմիտացից ինչ որ գալիս է մեր ակունքներից այսինքն ով է մարդը ըստ մեզ հայի պատկերացման բովի մարթը ինչպիսին է հայաստանը ինչպիսին է հայը ինչպիսին է մեր ժողովուրդը ասենք դա շարժում չէ միայն եւ ընդամենը ես կասեմ այսպես մենք մեզ ձերկ ելեցինք այնպիսին ինչպիսին կա մարթը իր ամենաբարձր այսպես նպատակադրումներով իր ամենաբարձր ըույցանք եւ այդ ձերկ ելումը շատ ավելի ամբողջական էր քան ցույց մի թե կու շատ կարեւոր հարց ինչպիսին արցախն է այդ ձերկերումները մեր որ թվարկեցիք 25 տարվա ընթացքում պահեցինք, պահպանեցինք, բայփայեցինք, գուլգուրեցինք, թե կորցրեցինք, Ա... վատնեցինք, լափեցինք, መስխեցինք, ի՞նչ արեցինք։ Ասենց էս մենք փոխանակեցինք։ Ուրեմն այդ պահին, երբ մենք այդ ամենը անում ենք, մեր բոլուրի զարմանքը դրա, որովհետև դա ելերեց էսպիսի շատ խորը ներդաշնակության, շատ խորը ջերմության, մարդիկ հրաпараք էին գալիս ոչ մի այն պատճառով եւ ոչ այնքան այն, այն պատճառով որ կարեւոր հարցեր էին քննարկում եւ լուծում այլ որpիսի իրար տեսնեն որpիսի զգան այդ ջերմությունը զգան թե ամեն մեկը մյուսի հանդեպ ինչ վերաբերմունք ունի դա իսկական էսպես մարդկային էվիտյան ձերբերում էր իսկ ինչ վերաբերում է հետագային տեղյունացավ հետեւյալը կար առաջադեմ մարդկություն չակերտավոր եմ ասում կար քաղաք քրթական նորմեր և ըստ այդ նորմերի մենք սկսեցինք հաստատել առաջադեմ աշխարհի առաջարկած շուկայական տնտեսությունը, ազատությունները, մարդու իրավունքները եւ այլ եւ այլը, ճանչելով որ դա մարդու ռոբոտիզացման համակարգ է, մարդուն դեպի շահ, դեպի հաճույքներ ուղորթելու մի բան է եւ այդ պատճառով մենք կորցրեցինք մեր ապեյությունը կարծես թե փոխանակեցինք դրանով մեր մենք ըստեյությամ փոխեցինք աստվածներին որովհետեւ այդ մեր ներաշխարից եկող այն բացարձակ աշխարհի ներդաշնակ աշխարհի էությունը փոխանակեցինք շահի աշխարհի աստվածների հետ փոխվեցինք սարսափելի մի ցխալեր մենք սխալվեցինք այդ ընտրությունը կատարելով եւ այսուհանդերձ կարծես թե եկել է minor pull եւ մենք հասկացել ենք մեր այդ սխալը եւ ժամանակն է արդեն այդ սխալը ուղղելու կարող էինք չսխալվել այն ժամանակ կամ հիմա կարող ենք ուղղել Ինչգիտեմ, եթե սխալակերտական արժեքների մասին է, դրանք կարող ենք չընդունել կամ մերժել մի գույս էի վ այդ հնարավորությունն է կար, բայց մի գույս է այդ հնարավորություն կանքը այնը ինչ որ կա։ Մենք կատարեցինք այդ ցხալը։ Երևի թե որտեվ ավելի քիչ էին դիտակցել այն հիմնարարը ինչ կա աշխարհում։ Այդ դիտակցումը տերինեցավ այս միուս տարիներին իհեոր մենք կորցնելով դա եւ ձերբերելով տեղը պսպղան ինչ որ անհեթեթ բաներ մենք տեսանք ինչպես է ա վերվում մեր երկիրը ինչպես է ա վերվում մարտը մենք տեսանք որ այ մարտիկ ով արցախյան շարժման համար մի զարմանալի էակներ էին ստեղծագործող, հերոսության գնացող։ Մենք ունեինք անժամանակ 4 միլիոն հերոսներ Հայաստանում եւ աշխարհում 1 հայություն, որը նույնպես տանում էր մի զարմանալի պայքար եւ ունեինք մարդկություն, որը զարմացած մեզերն այ ու եւ հիանում էր այդ ամենով։ Գալուին անգամ լինել հակարակորդները, գալուին լինել մեր հայստաների չկիսողները, բայց աշխարը իրող զարմացած է նայում եւ հետեւում Հայաստանը։ Այս բանն եւ անհետ այդ բաները այդ խաղակերտական արժեքների մասին է խոսքը։ Այո, այնիշք որ ունենք հիմա, ունենք կազինոներ, ունենք, ուրեմն, տարբեր այլեւս վարչանկի եթե ղեր ունենք հարուստ մարտիկ եւ հարստության ձկտող մարտիկ, բայց նաեւ մարտու իրավունքների, ժողովրդավարության մասին պատկերացումներ, որ կարծես թե ձկտում են։ Այն ինչ որ հрамծվում է այդ տեսակետից, դա կող պետք է աշխարի բացածի մասը որովհետեւ մեղմել բացահայտ պատկերը կողը պետք է աշխարին շարժումս ես համար պատմություն է թե շարունակականություն հիմա Ես կարծում եմ այսպես, շաժումը մի բան էր, որը մեզ ապացուցեց բոլորիս, որ մեր ներսում կա խորքային շատ կարևոր եւ շատ բարձր մի բան, որ դա իրոք գոյություն ունի մարդու մեջ։ Եթե ուրիշ ժողովուրդներ փնտրտուքի մեջ են ու չգիտեն, կա էլ էսպիսի բան, թե չկա, իրանք էս դեղերուններին դատապարտված են, թե ինչ որ ուրիշ տիպի էլ է մարդինում։ Դա շատ անգամ լսում ես, թե մարդը էսպիսին է, նրա բունն է էսպիսինը։ Դա բացարձակ խափիվություն է մարտում մոլորեցնում են։ Նա շատ ավելի բարձր է ակը եւ Հայաստան այդ պատկերացումը ուներ ձեր կերեց։ Կորցրեցինք։ Հիմա կարծես թե ժամանակն է որ հասնելով ոնց որ ասած դժողքի դրանը արդեն պատկերացնում ենք թե ինչի է ելում այդ ամողջ շամակարքը։ Իմ mm -hmm. ժամանակն է դրանից հրաժարվել եւ նորից վեցնել այդ շարժման մեր արժեքները դրանով առաջ գնալու համար։ Շարժումը եւ անցյալ է այդ իմաստով եւ ապագա։ Գիտեք, մի քանի օր առաջ ես Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում էի, փետրվար 12-13-ի այդ օրերին զրուցեցի մարդկանց հետ, շարժման ակտիվիստների, կարծես դա նաև սերendipություն է, որ ասենք ազգային ժողովի նախագահ, որ այսօր ազգային ժողովի նախագահի ժամանակ ուսանող ուսանողական շարժումների համակարգող եւ այլն։ Եվ այդ զրույցների ժամանակ ես ինչ համարել ինչ որ նոր բաները լսեցի, կարծես նոր բացահայտումներ, նոր մանրամասներ, որոնք մինչեւ հիմա չեմ իմացել։ Ձեզ մոտ հիշողության մեջ մնացել են նման մանրամասներ, արժեքավոր, որինչ այսօր այդ մասին չեք խոսել։ Չգիտեմ, որ ինչ որ հատված, որ մնացել է ուշադրությունից դուրս, բարձրապես հիշողության մեջ ի՞նչ տեղ ունի։ Գիտեք, այդ հիշողությունները շատ-շատ են այդ բանի հետ կապ կապած եւ ամենատարբեր անձնավորությունների հետ կապած։ Օրինակ, այս վերջերս ես շարժման Շարկային մարտկանցից, որտեղ այսպես մենք շատ ենք լսել լիդերների մասին, մանավանդ հիմա այլ քրիմներ են ցկսել, թե ով ինչ կարգարուն դեմքի եղել այս ինչ օրը եւ այլը, այդ քրիմները պայմանավորված են մարտկանց այսօրվա վիճակով։ Եվ ես կոච්ե եմ անում իմ ժողովրդին հանգած այսօր մեկին տեսնելով, եւ ասելով, այս ինչ մարտ է, հիմա այլ ոնց որ ասած շարժման սկզբից է գալիս, սկզբում նա լրիվ ուրիշ մարտ է։ Այսօր լրիվ ուրիշ մարդ է, որովհետև նա այն ժամանակ իր մարդկային բարձրագույն որակներներն էր միացրած։ Այսօր ցածրագույնն է միացրած իմաստով։ Ես օրինակ պատմում եմ պատմեցի այս վերջերս մի հավաքի ժամանակ դրոշ ների մասին, թող ինձ ներви որ ների ոչ թե ազգանունն եմ հիշատակում։ Այն կանանցից էր Շաշման նվիրալից, որը անդադար յերագույն դրոշակով ամենաառաջին օրվանից շաշման մն էր գալիս եւ դรามար աննա դրոշ ների էր։ Մեկոր Վազգեն Մանոկյանի հետ միասին զրուցում ենք հարտակում, ինչ որ կարևոր հարց են քննարկում նախապատրաստելով հանրահավաքին։ Մեկ էլ այդ européenne-ին մոտեցավ դրոշմերին, ասաց. «Ժպտալով՝ Տղաներ, ի՞նչ հանրարականներ կլինեն»։ Վազգենը որբսի արա %-ի խոսակցության մեջ չմտնի, պետք է ձեր հարցեր քննարկենք, ասաց՝ «Հերախոս, հարտակում հերախոս չկա, հնարավոր չի աշխատել»։ Մենք ասաց խսքացա, եւ հերացա։ Չնչաց մի 2025 րոպե, երկու յերիտաս արդ մեն մի ցեղան են դնում, երկուսն էլ ինչ որ լարանց կացնելով արակ մտենում են ուրեմն այդ քետին, դրոշմեն է ժպտալով հերախոսը դնում է ցեղանին, հիմա կմիացնեն։ Շու վեկավ ազգենին լսի է դա ինչ արեցի, Ղարաբաղներ պետք էր քընտրել։ Հիմա հասկանում եք, ես ունեմ ասեմ այդ ժամանակ մերին եւ հազարավոր մերիների համար հազարավոր ուրիշ տղաների աղջիկների երիտասարդների դղամարդկանց կանանց համար չկար որևէ խնդիր այդ պահին ինչ դրվեր մենք ի վիճակի ենք լուծել այդ պիսիներ աշխարհը այդ պիսիներ ենք մենք Լավ, <het> շարժումնիշ տվեց, դուք նոր խոսում եք այդ արժեքների մասին, որ մենք կարծես թե վերագտանք, հա, վերհիշեցինք եւ հետո փոխանակեցինք, բայց շարժումը այդ ամբողջ դրականով հանդերձ նաեւ հակասությունների տեղի տվեց, հա, ինչի մասին որ մինչեվ այսօր չի խոսվում։ Գիտեք ինչ կա, հակասությունները ցանկացած գործի մեջ լինում են, սակայն այդ կարևորագույն առանցքը որ կա, այդ լույսի առանցքը, այսպես ասեմ։ Լույսի ասելով, երբ որ մարդը ուղղված է շատ բարչերնի podatքների մենք սկսեցինք Արցախից բայց արդեն հետո խոսում ենք եւ երկրի մասին երկրի բոլոր համակարգերի մասին լեզվի մշակույթի եւ այլ եւ այլ այդ բոլորը դարձավ ամբողջ կյանքը դարձավ շաշման կազմավորման մի մաս եւ ամենակարևորը մենք այդ ժամանակ ստեղծեցինք կառավարման մի համակարգ մեր գործերի որը էապես տարբերում է այն ամենից իինչոր կաշխարու Երբ որ հարցնում եք մարդ ու իրավունքներ, շուկայական տեսիոն, parlament եւ այլ եւ այլը, այդ ամենից էապես ավելի բարձր կարգ համակարգ է ինկզեմվել։ Մարդիկ հիմա մොරացել են եւ շատ բաներով մොරացնելել են տալիս, որովհետեւ դա վտանգում է այսօրվա աշխարհի գիշատիչ համակարգը։ Խոսքը նրա մասին է, որ ոչ թե, ուրեմն, կա իշխանական խորտացված մի համակարգ ոնց որ մեզ մոտ է այսօր, որ աշխարհով մեկ է այսօր, այլ ժողովուրդը ինքն է ստեղծում իր կառավարման համակարգերը։ Ամեն մի կառավարման մարմնին կից այն ժամանակ ասենք թե կարևոր չի նախարարություններ էին, գործկոմներ էին, գյուղապետաներ էին, ռազմական ոլորտներ թե տնտեսական եւ այլը, մասնագետների մի մեծ շրջանակ էր հավաքվում եւ նրանք ստում էին քննարկել այդ հարցերը եւ քննարկմանը ներքաշելով նաեւ այդ ոլորտի բարձրաստիճան պաշտոնյանրին պատասխանատու։ Եվ դերահսկում է եւ շատ ավելի բարձրակեր քննարկումներ է ստացվում որտեւ մասնագետները մասնակցում են ինչ որ իշխանության ոչ լեգիտիմ կառուցվածքի մասին է հայ եւ այսօր մարդերին լիաբանությամբ ասում են դա իհք լեգիտիմն է եթե ժողովուրդը կառավարումը տալիս է ուրիշերին մենք հստակ այդ ժամանակ այդ օրենքը պատկերացնում ենք որ ժողովուրդը պետք է կառավարի բայց չգիտենք երկրորդ մասը որը հասկացանք այսօր երկիրը կամ կառավարում է ժողովուրդը կամ շունը Ես երբոր ասում եմ շուտ ոչ թե ինչ որ կոնկրետ պաշտոնյայի գողոպտիչի եւ այլ եւ այլ ոչ ես ասում եմ մարդու մեջ շնային ворակներ կան եւ եթե հանկարծ ժողովուրդը կործնում է կարաբարումը այ այդ շնացումը մարդու շատ արագ է տեղ ունենում եւ այսօր վերհիշելով մենք պետք է հասկանանք պետք է վերահաստատենք ուղիղ ժողովրդի իշխանությունը իսկ այսօր աշխարհը կառնած է այդ քննի շեմին որ մոլորակով 1 բոլոր պետություներում եւ Ա, ամբողջական գործելը մարդկության պետք է Կարավարեն ժողովուրդները հակառակ դեպքում բոլոր տեղերը կատաղած շները անցել են կառավարման այս ամբողջը ինչ տեսնում ենք մոլարակով մեկ դա այդ շնային voriքի դրսևորումն է մարդուն լավ քանի որ խոսեցիք ժողովրդի իշխանությունից ժողովրդի կառավարման անդրաժերտությունից կան կարծեն 25 տարի այս կողմ մեր օրերը հա 2013 թվականն Պետրովարի 20։ Մեծ 25 տարվա ընթացքում 20 25 տարվա ընթացքում այդպես էլ չհաջողվեց հասնել այդ ժողովրդի իշխանությանը, թե հաջողվեց։ Ոչ, մենք գնալով հերանում ենք դրանից։ Եվ էթերացմանը շատ նպաստում են համաշխարային են ուժերը, որոնք ցանկանում են պահպանել քսակի կառավարումը մարդկության նկատմամբ։ Նրանք, ովքեր խոշորագույն հարստությունը են ստեղծել իր երկու մոլորակով 1, ամբողջ պետություններ, երկերություններ լցակ դարձրած իրենց երկում, այնպես են ասում, որ ոչ մի տեղ չլինի դրսևորում այլ voraki։ Եթե լինում է օրինակ ինչպես մեզ մոտ դրսևորում է շաշունը, եւ ես շատ վտանգավոր եզօրություն եք այս տեսակից։ Մենք տեսել ենք, որ մարդը կարող է ուրիշ vorak ունենալ, որ մարդը կարող է ամբողջ օրը մյուսներից չխլի ամեն ինչ եւ վերացի իհամար հարստության որ իշխանությունը չգործատրի ինչ-ի ինչ այլ եւ այլ նպատակների համար այս սրանով մտանգավոր են դառնում եւ այդ ворակը մොරածեն են տալիս դրա համար անդադար շարժման վրա ցեղ քսելն է բսկտելը եւ այլ երեւում դեմն շարժման ակտիվիստներն էլ հետո այդ ծերասած մարտկային առումով ворակների առումով փոփոխություն կրեցիները այդ պաշտպանող շարժման ակտիվիստները աստվածներ չեն նրանք ուղակի բազեն են մի բան այլ որ երբոր վեհ նպատակին մարսկսում է ցարայել ամեն Ամ մեկը իր վեհ vorakների դրսևորումն է սկսում այսինքն սկսում է գործել որպես մարդ ոչ թե որպես գիշատիչ ինչպես ինչպեսին այսօր ենք մենք դարձել եւ մենք կամ կարող ենք իրար մարդկային vorakները ամրացնենք եւ լինենք մարդ եւ կարող ենք լինել գայլեր ինչպես այսօր ենք Եթե ոհմակներով իրար վրա հարցակվել եւ խոշտել։ հա Հիմա ամեն ինչ, այն ինչ որ կատարվում մեր եք, է մեր երկրում, ես դուք պայմանավորվում եք, եթե չասեմ բացառապես կունենա հիմնական մասով այդ ազդեցություններով, ընտրություններ, ընտրությունների ժամանակ, չգիտեմ կոր ամեն ինչ խախտումներ կամ հետընտրական զարգացումներ, հանրահավաքներ, քվեարկություններ եւ այլ այդեղ բոլոր տեղերում կա հա այդ ազդեցությունը մատը։ Անկասկած, այդ ազդեցությունը շատ ուժեղ է, բայց ես ասեմ, այդ ազդեցությունը հանդիպակաց շարժում ունի մեր կողմից։ Մեր մեջ էլ կան վորակները։ Մենք էլ ենք ճարտ, ինչպես ասենք, թե նստած այդ հաստափորքերիները, որոնց նույնիսկ չենք տեսնում մոլորակային հաստափորներին, բայց մենք տեսնում ենք նրանց դրսևորումները։ Օրինակ ձեզ երբեք չի զարմացել, ո՞նց եղավ, որ մարտի 1-ի համար ոչ ոք պատասխանություն չկրեց։ Ո՞նց եղավ, որ մի մագնիսկ ու խնդիր եղավ եւ մագնիսկ ու ցուցակ, եւ այլը, եւ այլը, եւ այլը, այստեղ ոչ մի այդ ցուցակ, այլ ց տարը արտասանային

Հետևաբար այս համակարգը պետք է պահպանվի։ Եվ այս իրանց voraqavorumnerը, որ տեսնում ենք, այդ ժպտադեմ, փողկապավոր անգլախոս դիտորդերին, որ լինում են, իրականում դրան գիշատչային համակարգի ամենանողկալի ներկայացիչներն են։ Եվ նրանց զրույցներին, մարդու իրավունքների եւ այլ բաների մասին, պետք չէ հավատալ։ Եվ շատ լավ է, որ երիտասարդության գոնե մի խումբ ներխուժեց ու ասեց կոռեկտորների զեկույցի ժամանակ, հա, ուրեմն կոռեկտ տևից պետք էր ասել ոչ թե այդ զեկույցը, որովհետեւ այդ մարտիկ միայն ibanoven sbabats nranq hertakan parapn en sarkum vorpisi haksnen mer khanakakan dashti yev petakan aireri pzin vorpisi hajort 5 tarin norits hayastana dartsnen karavareli yev nranqel yes chem uzov asel nranq hatuk vohmakayin inchvor kam gailayin vorakner unen voch nranq tsarayumen ait nuyn astum hamamodarakayin ողի աշտվածը պետք է պահպանվի։ Ցավալիորեն մոլորակի այդ քարավարի շրջանակները չկարողացան տեսնել, որ ավարտված է մարդկության համար այդ հատվածը։ Եվ նրանք ապտերազմներն հիմա հրահարում այսպիսի ստորopatմություններ սարկում ինչպես մեզ մոտը, դա պահպանելու համար։ Բայց menk-ը խելքներես դրծրած դրբենենք այդ նույն բանին։ Վերջապես եթե մենք այդպեսին չլինենք, եթե մենք չլինենք օլիգարխներ, նախարարներ, նախագահներ, որոնք իրենց միակ նպատակը տեսնում են հարստահարման մեջ որովհետեւ մարդը մոլոր ինչիա գալիս այստեղ ուրեմն 3 3 ворակներ են դրված հայաստանում դրսից մեզ թերադրված եւ այդ 3 որակները միասնական հիմքն են այսօրվա համակարգի դա պորնիկատներն են դա խաղատներն են եւ դա ընտրություններն են այդ 3-ը մի միասնական օղակ են բախում։ Մեկը փող սարկելու միակ համակարգն է այսօրվա աշխարում, ի՞նչ տնտեսություն, ի՞նչ բան, Հայաստանը մի համընդհանուր կազինո է։ Հասկացա, բայց ի՞նչ անենք, ընտրություններ չանենք։ Ուրեմն այսպես։ Մենք այդ ընտրությունները, որը այսօր անցնում է, այդ ի՞նչոր ընտրություն են, աման, դրա մեջ որևէ ընտրություն չկա, որովհետև սովորեն Եվրոպայում երկու անձեն կամ 4 կարևոր չի։ Ուրեմն ում էլ ընտրես, արդյունքը նույնն է ստանալու ənd ձևական բաները որը ասում է գոմոսեքսուալիստերի մասին A տիպի օրենքը կընդունեմ երեխաները որ wrapperElթեգրեն որ, մյուսը ասում է չէ B տիպի օրենքը երկուսն էլ ցարայում են այդ իրականում մարդկանց կեղծ ուղություններով տանելու եւ այդ հապշտակման համակարգը պահպանելուն մենք պետք է կարողանանք դրան tactics դուրս գալ այսօր հայաստանում շատ կարևոր իրադարձություններ են ծավալվում այդ ուղությամ ժողովուրդը ասում է ոչ այս ամեն ինչին Եվ մարդիկ պետք է հասկանան, ինքնիշ չի հետարկվում կոնկրետ կատարողները ովքեր են, ով է այսօր, ասենք թե քաղաքական հերոսը, ով է նրան դիմակայող անձը եւ այլը։ Այդ, այդ այսօր նրանք ովքեր իշխանություն կրող են, լինի դա իշխող լցակների պահպանողները, թե նրանք ովքեր հավակնում են քաղաքական դաշտը, նրանք պետք է հասկանան, ժողովուրդը կոշտ ասում է ոչ, եւ այն անհեթեթ քաղաքականությունը, որ իրենք տարել են, իրենց դարձնում է պոտենցիալ մատաղացու որովհետև այսօր ամենից հեշտ է պայթեցնել Հայաստանում իրավիճակը։ Իսկ այսօր Հայաստանում ըհը որևէն գրվախնձոր է Հայաստանը, շատ կարծրացել է պայքարը, մասնավորապես Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների ավելույնս անգլոսաքսերի միջեւ։ Եվ այդ կոշտ պայքարում նրանցից ցանկացածը, олиգարխը, նախագահը, նախարարը մեկակընթարթում կարող է մտահղաց ու լինել։ Նրանք պետք է քաղաքները հավաքեն գլուխը եւ սկսեն բանակցությունները ժողովրդի հետ։ Դուք գալիս եք իմ հալիթի այսինքն ինչ-ինչ ելք ինչպես ենք դուրս գալու այս վիճակից եւ ծեր ասած այդ իշխանություն գրող կամ իշխանության հավակնուխ քաղաքական ուժերը եւ մյուս գումիս նաեւ հասարակությունը նախորդ տարը փորձունենք չգիտեմ երկու ճամբարներ եւ այլն եւ այլն Հիմա ճամբարների ստեղծման ծրընդած գործընթաց է գնում եւ հնարավոր բախման հերանեկարով Մենք պետք է հասկանանք որ դա շատ էական դրսից էլ է հարաբերելու այս ամենը Եվ մի պատասխան կա։ Ուրեմն մենք ունենք երկու խոշորագույն վտանգներ։ Մեկը որ կլինի այդ բախումը, երկրորդը որ վիճակը կմնա նույնը, որովհետես նույն վիճակը մեզ սպանում է, ուղակի երկարացված։ Ելքը որն է։ Ելքը հետևյալն է։ Ուրեմն մենք այսպիսի վիճակ առաջի անգամ ունենք 2003-ին մոտավորապես նախագահական ընտրություններից հետո սուր իրավիճակ է ստեղծվել, որը 2004-ի հայտի բախումով արդեն, բայց ոչ այդ մենք ունենայինք մտաւորականների ֆորումը։ 20-րդ աբականին, Տիկին Սիլվակապուտիկյանը, Օհան Դուրյանը, Ակադեմիկոս Ղազարյանը, Գեներալ Սիմոնյանցը, հիշում եք, նրանք սկսեցին երկխոսություններ եր, ուժերի միջև, գալիս են եւ իշխանությունները եւ քաղաքական ուժերը, եւ դա թույլ էր տալիս արդեն հերաներկարտեսնել, ուղղակի այդ ժամանակվա ղեկավարիչները չկարողացան մի մոլուցք հักտահարել։ Նրանք պետք է հասկանային, որ եկել է ժամանակը փոփոխությունների, եւ նրանք պետք է պատրաստնեն այդ բանի ընթացքում գալ այդ փոփոխությունների, որ այդ ցեփական երկրի եւ ժողրդի գողոպուտը, գազմախանդումը պետք է դադարեցնել։ Ինչքան ինչ արել էին, ինչ չեն արել, եկել է ժամանակը ուրիշ բանի։ Նրանք չարեցին։ Այսօր անցել է 8 տարի, 9 տարի այդ ընթացքից, մենք շատ ավելի ծանր վիճակում են գտնվում եւ առաջին հերթին իրենք Իրանք չեն հասկանում, իրենց թվում է, Քադաֆի Մուբարակ նրանք չեն պայմանավորվել։ Ամեն ինչ պայմանավորված էր՝ մեկ ակնթարթում ընդա, դառնում ես մատաղացու եւ երկիրն էլ ես դառնում մատաղացու, որտեղ հիմա Լիբիան խայտարակ վիճակում է հայտնվել։ Մենք պետք է կարողանանք անել մեկ բան այսօր եկտնի այդ պետք է կյանքի կոչվի շատ արագ այդ վստահության շրջանակը տիկի Սիլվան, Օհան Դուրյանը եւ յուրները կարեւոր են հետեւյալ բանով նրանք անդիմադիր էին երկրի տիրող իրավիճակի նկատմամբ պետք է միանշանակ այդտեսի մարտիկ լինեն որտեղ ուրիշերին չի վստահել ու ժողովուրդը եւ նրանք բայց պետք է լինեն հասուն այնքան երկրի նվիրալներ որ կարողանան կողմերին քաղաքական ուժերի հետ երկխոսություն, բայց հիմնական երկխոսությունը նրանց եւ ժողովրդինն է։ Այսինքն ժողովրդի այն պահանջները, որ պետք է այս ամենը ավարտեն եւ նոր երկիր կառուցեն, պետք է իրականություն դառնա։ Բանաձևեր այդ ժամանակ կգտնվեն հազարավոր կա։ Ես կարող եմ ասել տասնյակ հասցեներ, որտեղ շատ հետարքիր բանաձևեր են առաջադրվում այսօր։ Քննարկում առ, են։ Շատ բաները հնչել են նախագահական ընտրությունների ժամանակ եւ այլ եւ այլը։ Բայց այս ամենը կյանքի պետք է կոչվի այդ ըստի հավաքական կամքով։ Չնորա կաճում։ Մենք արդեն այդ ժամանակ եմ ելնում մի 7-8 րոպե, մեկ ունենք նաև հարցեր սոցիալական ցանցից Facebook-ը աշխատենք նաև հասցնել այս հարցերին պատասխանել։ Լևոն Մուտաֆյան արձնում է հարգելի Աշոտ Մանուչյան, դուք ինչպես դարձել եք ավանդույթ ակտիվ քաղաքականությամբ զբաղվելով, հայտնվում եք որոշակի ճակատագրական կամ լարված պահերին միայն եւ հայտնում ձեր տեսակետները։ Ավելի ճիշտ չէլ լինի, եթե Վերլուցաբան կանխատեսողի ձեր ղարքավիճակը փոխարինվի ակտիվ քաղաքական գործչի իմիջով։ Ես զբաղվում եմ ակտիվ քաղաքականությամբ, միշտ երբևիցե ես չեմ հեռացել հսպարեզից, սակայն կամի պրոբլեմ։ Հրաարականության համար ես առաջի անգամ եմ վելի 10 տարվա ընթացքում մասնակցում ուղիղ եթերի։ Եվ երկրորդ անգամն եմ հրավիրվում հերոստատեսություն ինքնդրապես վերջի 10 տարվա ընթացքում։ Ժողովուրդը ուղղակի տեղեկացնել հնարավոր չի, իսկ լրատվական ցանցը այդ փողի համակարգի կողմից ուզուրբացված է Հայաստանում եւ տալիս են այն ինչ որ փողատերերը հلالինեն հայստանյան։ Դրանց բարձր կանաստերները ցույց կտան։ Իսկ ես, ինչպես տեսնում եք, մարտականի ը վտանգավոր ժամիստեր են, բարոյո շատ ավելի լավ կլներ, որ հիմա հայհոյեի այս կամային pedakan գործ չին մի այն։ Բայց կարիով համակարքից եմ խոսում, դա ամենաանթոլատրելի խոսակցությունն է։ Շնորհակալություն Գայանե Գևորքյան, ինչ կոնկրետեսումներ ունի պարոն Մանուչայանը կոնկրետեսումների մասին, չգիտեմ, ինչ ունի։ Նկատյունի այսօրվա ներքաղաղական ժարգացումները։ Ես ասացի վտանգների մասին և ասացի այն ուղի որ պետք է գնանք։ Ես համարում եմ ժողովուրդը ամբողջապես պարտավոր է vote-ի կաննել հիմա, և վեցնել։ Ես դա չի նշանակում ամբողջ օր անցկացնել միտինգներում, ոչ։ Կարող է ժողովրդի այդ ընդհանրական հավաքները լինեն տարեկան 3-4 անգամ, խնդիրը դա չի։ Բայց հիմա, եթե այդտիսի բանակցումներ սկսեն, այդ մտաաբարականության բանով որ ասացի այդ այդ, մտ, այդ մտաաբարականությունը էլ պետք է զգա, որ հիմվում է ժողովրդի համար վրա եւ խոսում է ժողովրդի անունից այդ ժամանակ բոլոր հարցերը կքննարկվեն, լավագույն որոշումները կգտնվեն, երբ իրականություն կդառնան իշխանությունների մեջ շատերը կան, որ համարում են, որ այս համակարգի ավարտմացը պետք է տਾਕից դուրս գալ, բայց ի վիճակի չեն նրանք ոչ այդ կամք ունեն հիմա, ոչ այդ ուժը պետք է այդ կամք ու ուժը ստանան ժողովրդից, որը լինի պարտադրող կանք նրանց համար, ով չի համաձայնվում, եւ աջակցող նրանց համար, որ պատրաստ է գործել։ Շնորհակալություն։ Վլադիմիր Օսիկին հարցնում է ինչ որ մեկի մասին Պողոսյան Վալերին Անունով, որ Հայաստանից նա թիրը ելել, ինչ գիտեք, ինչ ու են նա լքել Հայաստանը։ Ա, գիտեք ես ինչքան հասկանում եմ սա շփոթություն կա ուրեմն այս անունազգանունը ինչ որ սխալ է արտասանված բայց մոտավորապես կարող եմ գրահել թե ինչի մասին է խոսակցությունը հայաստանում արցախյան պատերազմի ժամանակ զարմանալի հերոսներ ունենք այդտու այն հերոսները որոնց մասին ոչ մի չի խոսվում որևէ բան եւ ասենք թե քչերը կարող են հասկանալ թե ինչի մեկել սուրետ գուսեյնովի բրիգադը հանվեց աղդամի օպերացիայից առաջ ուրեմն Ղարաբաղյան ռազմաչակատից եւ գնաց բաքու կամ ասենք թե քչերը գիտեն որ ամբողջ պատերազմի ընթացքում մեծ իմասամ Ղարաբաղում տանկերը լիցկա վորվում էին ադրբեջանից ստացած վառելիքով այս ամենը կատարել են տարբեր մարտիկ տարբեր մեր հերոսներ արդեն է ճերմացող ճակատի որոնց մասին սովորաբար չեն խոսում Կարեն Հովանեսյան, Պարոն Մանուչարյան, դուք ինչ եք ասում, ինչու ինչ դեպքը որ միուս ուժերը չեն համախմբվում, ինչ է երեսցունեն ժողովրդի առաջ դուրս գալու, թե մի խոսքով ժողովրդի միուս քուսակական ուժերի համախմբման մասին է խոսքը, steroidal ունեմ են մեծ շարժումը համազգորդական է եղել ամբողջական՝ միայն 88-ից 88-ի շարժումը, 90-91 թվականը։ Դրանից հետո բողոքական շարժումներ երբոր եղել են, նրանք եղել են հատվացային շատ մեծ էլ նեվել, բայց հատվացային։ Հիմա խնդիրը այդ հատվացայնությունը հաղթարելն է, իսկ այդ հատվացայնությունը գալիս է նրանից, որ կուսակցությունները ո՞նց էլ լինի անհատի եւ խմբերի շահեր են արտահայտում։ Այդ պիսին է եղել այս mm. համակարգը, որի մասին խոսում ենք։ Բայց հիմա խոս մի մի բանի մասին է խոսքը։ Զուտ քաղաքական ուժերը ի վիճակի չեն այդ ամբողջականությունը ապահովեն։ Այ ասացի բանաձևը, որով պետք է շարժվենք։ Պետք է լինի այդ շրջանակը, լինի մտաւորականություն, լինեն, ուրեմն, եկեղեցու գործիչներ, կամ այդպիսիները։ Ես պարտադիչի, ուրեմն, նրանք լիննով առատավորված ուրեմ են։ Ուրեմն, խնդիրը մեկն է։ Իշխանության համարել խիստ վտանգավոր պահը։ Եվ ես այսօր պետք է ուղակի պահանջեմ որ շատ ավելի լուրջ մոտենած է ստեղծված իրավիճակից ցանկացածը ցանկացած վարկանին կարող է ծիրախ դառնալ եւ իր հետ միասին ծիրախ դառնել երկիրը շնորհակալություն Մարի Մերտխանյանը շնորհակալություն է հայտնում այս հնարավորության համար եւ հարցում ե հետաքրքրական է գիտենալ թե 25 տարի անց պարոն Մանուչայանը ինչպես կգնահատի Ղարաբաղ կոմիտեն եւ եթե պայմանները կկրկնվին նույն կոմիտեի հետ նույն ոչովք աշխատի Այуրեմն այսպես է։ Շատ խնդրում եմ հաճի, որովհետեւ մեկ 2 հարցել կարողանալք չենք։ Ղարաբախ կոմիտեն այն ժամանակ եղել են մարդիկ կատարյալ, ինչպես եղել են բոլոր այն մարդիկ Ղարաբախում։ Ես ասի 4 միլիոն կատարյալ մարդ մենք ունեինք այդ օրերին։ Հետո ամեն մեկի հետ ինչ կատարվել է, ինչ պահանջ, ո՞ր ворակը ո՞նց աշխատեց, ասում են բոլորի մեջ այդ ված ворակներն էլ կային, ուղակի այն պահին մենք կարողացանք ստեղծենք այդ իրավիճակը, եւ մենք իզորու ենք անել նորից։ Ա, Վարդան Հովանեսյան 201-ը շատ երկար կնդի, է եւ 90-ի թվականին հատուկ դինի ստեղծմանը դակված պատմությունը ասում եմ շատ երկար դեպի այդքան ժամանակ չունենք։ Մյուսը ին այ դարձյալ 90-ի թվական գեներալ Ալեքսանդր Ռուսկոյի ներկայացուցիչների հետ Վազգեն Սարգսյանի բանակցությունների մասին է հիացնում։ Եվ եւս 1 հարց ունենք, մեզ մնում է ընդամենը 3 րոպե, 2-3 րոպե։ Սա Շատ լավ, ուրեմն կարճ ասեմ։ Բանակցություններ, զրույցներ եւ այլեւելը Վազգեն Սարգսյանը եւ նրա նման շատերը այդ ժամանակ հսկայական ներդրում ունեն հաղթանակի մեջ այդ թվում նաև այդ, այդ ոլորտում բանակցային այսինքն դրսևորումները որ ցույցադրում են մարտիկ ուղակի զարմանալի են շատերը զարմանան որտեղ վազգեն սարգսյանի ուրիշ մատկեր կա իրենց մտքում։ Միջներ ելել է եւ ուրիշ Վազգեն Սարգսյանուրից այդեղիակ չեն։ Ես հիմա կարծի ճառնեմ որևէ բան, մանավանդ երբ որ փակ բանացունից է խոսում, սկսում խոսակցան անթունատրելի է։ Եվ Բաքու-Ղարաբելյանը արշանում է Թողմատմի Լևոնթեր Պետրոսյանի կոմունիստ հալբը դիտ այդ հանդիպումից հետո Դավաստանից երկրորդ ճակատի բացումը արկելափակելու մասին, երբ ամեն ինչ պատրաստ է։ Ափսոս մենք 1 ռոպեից ավել ժամանակ ունենք խոսում այստեղ դեպքում։ Ես 1 ռոպեում խնդրեմ, այ հորդեգրներ մի քաղաղականություն դրա մասին ես վերջերս խոսել եմ եւ երևի թե այդ պատճառով շատ կարծր հարցակումներ են սկսվում որըսի չեզոքացնել այդ միտքը մենք ունենք ապատկերացում տարածաշրջանը ինչպես կարգավորել բոլոր ժողովուրդները ինչպես պետք է խաղաղ ինքնուրույն ապրեն եւ այլ եւ այլ եւ ինչքան է զարմանալի այդ դաշնակիցներ մեզ հանդես գալիս այդ ժամանակ գեյդար ալիևը Եվ մենք խորը համագործակցած դրա հետ այդ, այդ ժամանակ աշխատում էինք։ Միջավյալ նանգների միջամտությունը շատ կարծր ձևով եւ վերջի խոշոր արյունահեղություններ այստեղ։ Մասնավորապես այդ ուրեմն ծրագրերի կանեցումը եւ այլ եւ այլը կապված է միջավյալ նանգների կոշտ պրեսինգի հետ։ Նրանք էլ հետապնդում էին իրենց շահերը։ Ես չեմ ուզում ասել ինչ որ գերդի շատի չնայի աշխարհից։ Գիշատի չէ ինչպես բոլորը աշխարում եւ սրա դրսևորումներ նրանք փոխարինեցին դա միսկի պրոցեսով ինչ շշումներ ոնց են գործադրել հետագայում ուրեմն զրույցների հարց է եւ բարձավանումների, բայց պետքի դա վերագրել հայկական այս կամ այն ռեկավարին։ Ճնշումները լինում էին շատ կարծ էր, առաջարկած բաները, բլիթները շատ քաղց էր եւ տվում էր, թե միսկի պրոցեսը, ինչպես նրանք հայտարում էին այն ժամանակ, պետք է խաղաղություն բերի, ինչեւ այսօր ժողովուրդները կրնում են, իսկ միացյալ նահանգները ուրեմն տերն են այդ գիշատիչ համագարկի մոլորակը ձպարվեց մեր ժամանակակ ակնհայտորեն 30 րոպեն քիչ էր բայց թե զբավարարում ենք շնորհակալ եմ հրավերն ու տնելու զրույցի համար սա երկրորդ հարցը ծրագիրներ ԵԶՐՈՒՑ ՄԵՅ ՂԱՐԱԲԱՂ ԿՈՄԻՏԵՅԻ ԱՆԹԱՄ ԱՇՈՏ ՄԱՆՈՒՉԱՅԱՆԻ ՀԵՏ լավ մնացեք Սան ընկերությունն ආරම්භում է։ Տանիքի երեսպատման համար նախատեսված 0.3-ից մինչև 0.8 տասնօթական մմ հաստությամբ ծևավոր ցինկապատ եւ ցինկապատ պոլիմերային տաբեր հաստության բարձրացրի դերներ։ Մետաղյա ցինկապատ պրոֆիլներ դերների եւ պատհաների համար, ժերմամշակված մետաղալար, այլ մետաղական արտադրամաս։ Պոլիէթիլենային դուռ եւ ստոկրադեր, գիպսաստարաթթե տախտե սալիկներ, ինչպես նաեւ 4 եւ 5 խցիկանի եվրոպա դուռներ, դռներ ու ցուցափեղկեր։ Գործում է զեղչերի ճկուն համակարգ։ Վստահ Ամենասերժ Ժան-Ժակներում ամենամացելի գեներով Նարսան Գորակի ամուր հենարանը